Բարեբարեկամ Առողջարանային եւ հանգստյան տների ուղեկների Բաշխումն ու հատկացումը ԼՂ աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարության սոցիալական աջակցության ծրագրերի մաս են կազմում։ Այն իրականացվում է մայրաքաղաքի եւ շրջկենտրոնների սոցիալական գործակալությունների միջոցով։ Ստեփանակերտի քաղաքապետարանի սոցիալական պաշտպանության եւ առողջապահության բաժնում այսօրերին շարունակվում է իրականացվել ուղեգրերի տրամադրումը։ Մենք ծանոթացանք ուղեգրերից օգտվելու կարգին, զրուցեցինք առողջարանից վերադարձած քաղաքացիների հետ։ Քաղաքապետարանի սոցիալական պաշտպանության եւ առողջապահության բաժնի պետ Իվետա Դանիելյանը առողջարանային եւ հանգստյան տների ուղեգրերի պաշտպանման ու հատկացման վերաբերյալ թվեր ներկայացնելիս պարզաբանեց նաեւ այն սոցիալական խմբերի հարցերը, ովքեր ունեն արտոնություններից օգտվելու իրավունք։ Աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարությունը տրամադրել է 226 ուղեգիր, որից 132-ը ջերմուկ, 47-ը արզնի, 33-ը Սևան հանգստյան տուն և 14-ը Կարմիր խաչ Գրացիա։ Ուղեգրերը տրամադրվում է ըստ կարգավիճակի։ Հաշմանդամ զինծառայողներին, ընդհանուր հիվանդություն ունեցող հաշմանդամներին, զոհված ազատամարտիկների ընտանիքներին, հայրենական պատերազմի հաշմանդամներին և մասնակիցներին։ 132 ուղեգիր տրամադրվել է Ջերմուկ առողջարան, որից 45-ը կտրամադրվի զոհված ազատամարտիկների ընտանիքներին, 33-ը ԼՂՀ պատերազմի հաշմանդամներին, 8 ուղեգիր կտրամադրվի մանկուց հաշմանդամ երեխաներին և 3 ուղեգիր կտրամադրվի հայրենական մեծ պատերազմի հաշմանդամներին։ Նրա պարզաբանմամբ ուղեգրերի տրամադրման կարգը գրեթե անփոփոխ է, հաշվառման ողջ գործընթացն իրականացվում է բաժնի միջոցով, իսկ նախարարությունը պարտավորվում է ցուցաբերել մեթոդական օգնություն, վերահսկողություն, անհրաժեշտության դեպքում նոր որոշումների պատրաստում։ Քաղաքացու իրավունքները նույնն է մնացել, վերջինս ուղեգրից օգտվելու համար նախ ներկայանում է սոցիալական բաժին։ Պատասխան փաստաթղթերով դիմում է բաժին, հերթագրվում է, ուղեգրերը տրամադրվում է ըստ հերթի։ 15 օր առաջ տեղեկացնում ենք, ուղեգիրը ստանում է և իր համապատասխան ժամկետով ջերմուկ։ Դիմումների քանակը բավականին շատ է, քան ուղեգրերի քանակը։ Դրա համար այսօրվա դրությամբ տրամադրում ենք 12 թվականի դիմողներին։ Հերթագրվում են ու ըստ հերթի տրամադրում ենք ուղեգիր։ Իհարկե բողոքներ լինում են, քանի որ 13 թվականի հունվարին քաղաքացին դիմում է ու սպասում է, որ հուլիսին կամ օգոստոսին իր ուղեգիրը կվերցնի ու կգնա ջերմուկ, բայց քանի որ հլա տրամադրում ենք 12 թվականի դիմողներին, 13 թվականի դիմումները հալա մնում են մեր մոտ։ Քաղաքացիներից ստացվող բողոքները ուղեգրերի տրամադրման ուշացման վերաբերյալ հիմնավոր են, սակայն ամեն ինչ արվում է ըստ կարգի, ասում է Իվետա Դանիելյանը։ Նրանց աշխատանքները վերահսկվում են ԼՂ աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարության կողմից։ Վերջինս նաև վերահսկում է կատարվող աշխատանքները, հանգստյան տներ մեկնած անհատների պարտականություններն ու իրավունքները, այս ծրագրերին հատկացվող պետական միջոցների նպատակայնությունը, տարեստարի ավելանում է տրամադրվող ուղեգրերի քանակը, ավելանում է նաև դրանից օգտվող սոցիալական խմբերին պատկանող անձանց կողմից ներկայացվող դիմումների թիվը։ Ուղեգրերը տրամադրելուց 12 օրվա հանգստանալուց բուժումներից հետո քաղաքացին վերադառնում է բաժին համապատասխան կտրոնը ներկայացնելու համար։ Ուղեգրերը ստանալուց հաշմանդամները, զոհվածների ընտանիքները շատ գոհ են մնում մեզանից, քանի որ իրանց համար դա բավականին ուշադրություն է։ Ուղեգրի մեջ ներառվում է սնունդը, բուժումը և 12 օրվա տասկացության ծախսերը և բոլոր բուժման համապատասխան ծրագիրը։ Թե ինչպիսի փոփոխություն կգրի մեկ անձին հատկացվող ուղեգրի տրամադրման պարբերականությունը, արդեն ժամանակի հարց է։ Որ հանգստյան ուղեգրերից օգտվելու հնարավորությունից գոհ են մնում սոցիալական խոցերի խմբերին պատկանող մեր քաղաքացիները, բաժնի պետից չէ, որ տեղեկացանք։ 89-ամյա Սաշա Պապիկը օրերս է վերադարձել Ջերմուկ առողջարանից։ 3 տարանա մինիս տրվում է, որպես հարենական պատերազմի հաշմանդամ։ Քեցալում եւ շատ լավ ալալ, գոհում։ Իրան համտեղական ղեկավարներից ունգո, համերդղի ղեկավարներից ունգո, լա պրացուդուր եք եմ ունդունալ, ինչ հարկավեր առալըմ, լոխլ գողում, թոշակսըլ վաղթին պերում, նարմալն էլ ստանում,
Այնպես որ ոչ մի բանի կարիք չզգում չէ։ Սարգսյան Վալերիկն էլ բաժին էր այցելել արդեն իրեն հատկացված ուղեգիրը մեկ տարով հետաձգելու խնդրանքով, ինչը դրական պատասխան ունեցավ։ Ուզում սեվանալի չունամ, օդապերացիա եմ տեսավ, բայց պոսուս տարեկնալություն։ Կանցալում է սեվանալի չա, ուզ խնդրում է սարեկյանի չէ, մի տարեն չունամ։ Պետության կողմից գործող այս ծրագիրը անշուշտ նաև իր բարոյահոգեբանական կողմն ունի։ Կազդուրվելու հետ միասին սոցիալական այսպիսի խմբերը նաև ուշադրություն են զգում, ու համոզվում են, որ իրենք անտեսված չեն։ ԼՂ-ի ընթացող կենսաթոշակային բարեփոխումները թվակոխում են ակտիվ փուլ։ Այսօր լուրջ փոփոխություններ են տեղի ունենում պետական կենսաթոշակային համակարգում։ Նախապատրաստական աշխատանքներ են տարվում նոր կենսաթոշակային համակարգի ներդրման ուղղությամբ։ Արդեն 2014 թվականի հունվարի 1-ից մեր երկրում կգործի կուտակային կենսաթոշակային համակարգ։ Դրան կմիանան 40 տարին բոլորած բոլոր աշխատող քաղաքացիները։ Մեր պարզաբանումները։ Կենսաթոշակային նոր համակարգը դեռևս բարդ ու անհասկանալի է շատերի համար։ Սա նոր մշակույթ է, անձը անցում է կատարում կենսաթոշակի մասին երիտասարդ տարիների մտահոգվելու կենսակերպին, ինչը բոլորովին անծանոթ երևույթ է։ Մեր օրերում դժվար է վաստակելը, առավել ևս խնայել, ու կարծես ծերության ու կենսաթոշակի համար գումար կուտակելը այսօրվա երիտասարդներից համար առաջնային խնդիրներից չէ, սակայն ժամանակն այլ թելադրանք ունի, այն է մեր անաշխատունակ տարիների մասին մտածումը հենց այսօր։ Կենսաթոշակային խնայողությունը կուտակած միջոցները անձեռնմխելի են լինելու, այն կուտակվելու է բացառապես մեր բարեկեցիկ ծերության ապահովման համար։ Կենսաթոշակային բարեփոխումներն առնչվում են մեզանից յուրաքանչյուրին, շատ շուտով այն դառնալու է մեր կյանքի անբաժանելի մասը, եւ որպեսի մարդիկ տեղյակ լինեն այդ համակարգի մանրամասներին, իրազեկ լինեն ու կարողանան իրենց կուտակումները ճիշտ տեղաբաշխել ու արդյունավետ օգտագործել, անհրաժեշտ են համապատասխան գիտելիքներ։ Կենսաթոշակների վերաբերյալ հանրային իրազեկման գործընթացը իրականացնելու նպատակով ԼՂ կառավարության կողմից ստեղծվել է կենսաթոշակային բարեփոխումների իրազեկման կենտրոնը։ Մեր երկրի բոլոր վայրերում ապրող բնակչության բոլոր խավերը իրավունք ունեն տեղյակ լինել կատարվող փոփոխություններին, դրա ընթացքին, քանի որ այս համակարգը ենթադրում է ինքնուրույն որոշումների ընդունում, գիտելիքների տիրապետում։ Քանի որ իրականացվող կենսաթոշակային բարեփոխումները պահանջելու են մարդկանց և տնտեսվարող սուբյեկտների մտածելակերպի, գործելաոճի և արկածի արմատական վերափոխումներ, Լեռնային Ղարաբաղի Հանրապետության աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարության կազմում կառավարության Լեռնային Ղարաբաղի Հանրապետության կառավարության 2013 թվականի մայիսի 30-ի թիվ 307-ն որոշմամբ ստեղծվել է կենսաթոշակային համակարգի իրազեկման կենտրոն։ Բարեփոխումների բնույթը նախապես ներկայացնելու և նոր համակարգի մասնակիցներին առավելագույնս նախապատրաստելու համար լուսաբանման լայնածավալ աշխատանքներ իրականացնելու նպատակով, այդ թվում նաև զանգվածային լրատվական միջոցներով։ Կենտրոնը կառավարում և նրա գործունեության նկատմամբ վերահսկողությունը իրականացնում է Լեռնային Ղարաբաղ Հանրապետության աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարը։ Կենսաթոշակային համակարգի իրազեկման կենտրոնի գործունեության առարկան ու նպատակը կենսաթոշակային բարեփոխումների արդյունավետ իրականացմանը աջակցելն է, մասնավորապես կենսաթոշակային բարեփոխումների շրջանակներում խորհրդատվական և մասնագիտական աջակցություն տրամադրելը և բազմաստիճան կենսաթոշակային համակարգի վերաբերյալ հանրային իրազեկվածության մակարդակի բարձրացումը։ Կենտրոնի կողմից կառավարությանը ներկայացրել նախագիծ կենսաթոշակային բարեփոխումների հանրային իրազեկման և ուսուցողական ծրագիրը հաստատելու մասին որոշումը հրապարակումից հետո կենտրոնի կողմից կկազմվի աշխատանքային պլան ժամանակացույց կոնկրետ շրջաններ Լեռնային Ղարաբաղ Հանրապետության շրջաններում, տարբեր կազմակերպություններում, աշխատողների, գործատուների հետ կենտրոնի կողմից նշված գործընթացը լուսաբանելու նպատակով։ Կենտրոնը այժմ համալրված է համապատասխան մասնագետներով, ունենք երկու հոգի առաջատար մասնագետներ, երկու հոգի գլխավոր մասնագետներ։ Նշված մասնագետներից կկազմվեն շրջիկ խմբեր, որոնք իրականացնեն շրջաններում իրազեկման ծրագիրը։ Մարադ Հասրաթյանի ասելով, նորաստեղծ այս կենտրոնում աշխատանքներ են տարվում անելիքները կանոնավորելու ուղղությամբ, քանի որ նոր համակարգի ներդրման ժամկետները սեղմ են։ Իրազեկման կենտրոնի աշխատանքները ենթադրվում են նաև համակարգի գործարկումից հետո։ Աշխատանքային փորձի փոխանակման նպատակով սերտ են հարաբերությունները Հայաստանյան համանման կենտրոնի հետ, որն ի դեպ գործում է արդեն մի քանի տարի և ունի որոշակի փորձ։ Մեր կենտրոնի կողմից եղել է այս Հայաստանի Հանրապետության նմանատիպ կառույց,
ուսումնասիրվել է տեղում Հայաստանի Հանրապետությունում իրականացվող բարեփոխումների գործընթացը։ Մենք հնարավորություն ենք ունեցել նշված կառույցի կողմից իրականացվող գործընթացը տեղափոխել, տեղայնացնել Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունում։ Կենսաթոշակային համակարգի իրազեկման կենտրոնում նախատեսում է իրականացնել բազմաբնույթ ուսուցողական ծրագրեր բուհերում և աշխատավայրերում, ինչպես նաև անհատական շփումներ ու հանրային միջոցառումներ։ Ակտիվ աշխատանքներ են նախատեսվում հանրապետության գյուղական բնակավայրերում։ Կենտրոնը մոտ օրերս ունենալու է թեժգից և պատրաստ կլինի ցանկացած հարցի, որը կվերաբերվի կենսաթոշակային բարեփոխումների, տալ սպառիչ պատասխան։ Պատրաստվել են նաև տպագրական նյութեր այն հարցերից, որոնք հաճախակի առաջանում են կենսաթոշակային բարեփոխումների ընթացքում, և մոտակա ժամանակներս ավելի ճիշտ մեկնարկել ենք բոլոր շրջանային թերթերում, Ազատ Արցախ թերթում կտպագրվեն նշված նյութերը։ Կօգտագործվի նաև համացանցը, համացանցի միջոցով բոլոր քաղաքացիները հնարավորություն կունենան ծանոթանալ կենտրոնի կողմից իրականացվող աշխատանքներին և ապագայում սպասվող կենսաթոշակային բարեփոխումների վերաբերող ծրագրերին։ Մեր հաղորդաշարի շրջանակներում էլ կձգտենք հնարավորինս մատչելի, պարզ ու հասկանալի ձևով տեղեկացնել և կենտրոնի մասնագետների օգնության բացատրել, թե ինչպես է աշխատելու կենսաթոշակային նոր համակարգը։ Մեր հաղորդաշարն էլ այս հետ կունենա թեժգից, որի միջոցով հեռուստադիտողները մշտապես հնարավորություն կունենան համակարգի վերաբերյալ հետաքրքրող իրենց բոլոր հարցերը հղել և ակնկալել պատասխաններ։ Վերադառնանք կենսաթոշակային բարեփոխումներին։ Կենսաթոշակային բարեփոխումները կուտակային նոր համակարգի ներդրումն արդեն պրակտիկայի աշխարհի շատ երկրների համար, այն որ ժամանակակից աշխարհում արդարացված է հենց այդ համակարգը, ուրեմն անցումը նորին անհրաժեշտություն է նաև Արցախի համար։ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության իշխանությունները նախաձեռնել և իրականացնում է արմատական կենսաթոշակային բարեփոխումներ, որոնք նպատակ ունեն պանշաճ կենսաթոշակ ապահովել կենսաթոշակառուների համար։ Կենսաթոշակային համակարգը դարձնել ֆինանսապես կայուն, ապահովել ուղղակի կապ կատարած սոցիալական վճարումների և կենսաթոշակի չափի միջև։ Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունում ներկայումս գործում է բաշխողական կենսաթոշակային համակարգ, որում առկային մի քանի խնդիրներ։ Առաջինը, համակարգը ֆինանսապես կայուն չէ, քանի որ հավաքագրված սոցիալական վճարները բավարար չեն կենսաթոշակներ վճարելու համար։ Երկրորդը, բաշխողական կենսաթոշակային համակարգում բացակայում է ուղղակի կապը աշխատողի կատարած աշխատասոցիալական ապահովության վճարի և ապագա կենսաթոշակի չափի միջև։ Այդ հանգամանքն աշխատողներին ապահրախուսում է ցույց տալ իրենց իրական եկամուտները և սոցիալական ապահովության վճարներ։ Աշխատողները շահագրգռված չեն կենսաթոշակային վճարումներ կատարել համակարգին, որն ի վիճակի չէ ապահովել համարժեք կենսաթոշակ։ Գործատուները նույնպես խուսափում են պարտադիր սոցիալական ապահովության վճարներ կատարելուց, թաքցնելով աշխատողների իրական քանակն ու թերահաշվարկելով իրական վճարված աշխատավարձերի մեծությունը։ Միջազգային փորձը ցույց է տալիս, որ ֆինանսապես անկայուն կենսաթոշակային համակարգ ունեցող երկրներում փորձում են լուծել հիմնականում հետևալ 3 անցումային միջոցառումներ կիրառելու միջոցով։ Առաջինը, անցում սերունդների համուրաշխության սկզբունքով ֆինանսավորող կենսաթոշակային բաշխողական համակարգից դեպի ինքնաֆինանսավորող կուտակային համակարգ։ Երկրորդը, անցում բանաձևերի հիման վրա հաշվարկվող և քաղաքական որոշումներով սահմանվող կենսաթոշակի մոդելից դեպի իրական եկամտների հիման վրա սահմանված վճարների մոդելը։ Եվ երրորդը, անցում պետության կողմից անմիջապես կառավարվող կենսաթոշակային համակարգից դեպի պետության կողմից կարգավորվող և վերահսկվող մասնավոր կենսաթոշակային համակարգի։ Հնի ու նորի թերությունների ու առավելությունների մասին ներկայացնում է իրազեկման կենտրոնի տնօրենը։ Կենսաթոշակային նոր բազմաստիճան համակարգի գործարկումը Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունում սկսվելու է 2014 թվականի հունվարի 1-ից։ Կենսաթոշակային բարեփոխումների իրականացումն ապահովելու նպատակով Լեռնային Ղարաբաղի Հանրապետության ազգային ժողովի քննարկման է ներկայացված օրենսդրական փաթեթ, որը ներառում է կուտակային կենսաթոշակի մասին, եկամտային հարկի մասին, եկամտային հարկի և պարտադիր կուտակային վճարների ազնվորման հաշվառման մասին Լեռնային Ղարաբաղի Հանրապետության օրենքների նախագիծը և մի շարք այլ օրենքներում լրացումներ ու փոփոխություններ։ Բազմաստիճան կենսաթոշակային համակարգի Ղարաբաղյան մոդելը խարսխված է լինելու գործող բաշխողական համակարգի վրա, որոնց ըստ էությամբ լրացվել է 2 նոր բաղադրիչներով՝ պարտադիր կուտակային բաղադրիչով և կամավոր կուտակային բաղադրիչով։
Կենսաթոշակային նոր համակարգը կհանգեցնի նոր մտածելակերպի արմատավորմանը, քաղաքացու մասնակից եւ պատասխանատու դարձնելով սեփական բարեկեցության ապահովման համար։ Ավելացնենք եւս մեկ կարևոր գործոն՝ առկա ժողովրդագրական բարդ իրավիճակը հետևանք է վերջին 20 տարիների ընթացքում ծնելիության կրճատման եւ աշխատունակ տարիքի բնակչության միգրացիայի։ Արդյունքում 1 սոցիալական վճարում կատարողը ֆինանսավորում է 1 կենսաթոշակառուի կենսաթոշակի վճարումը այն դեպքում, երբ արևմտյան Եվրոպայի երկրներում 3 աշխատողը ֆինանսավորվում է 1 կենսաթոշակառուի կենսաթոշակի վճարումը։ Կենսաթոշակային նոր համակարգի իրազեկմանը պետք է հետամուտ լինի ոչ միայն պետությունը, այլ նաև քաղաքացին։ Մենք ինքներս կունենանք սեփական բարեկեցությունը կառուցելու հնարավորություն։ Մեր նորանկախ երկրի պատմության մեջ այս բարեփոխումները կարևորագույններից են։ Բարեփոխումները միայն մեկ պարտավորություն են ավելացնում մեզ վրա։ Դա այն է, որ յուրաքանչյուրս պետք է մտածենք ծերության մասին։ Որպես հասարակություն մենք պետք է սովորենք կուտակել։ Ինչպես նշեցինք, նաև մեր միջոցով քաղաքացին կարող է ուղղել իրեն անհասկանալի հարցերը եւ ստանալ դրանց բացատրությունը։ Իսկ մինչ այդ իրազեկման կենտրոնի կողմից կա մշակված հարցերի որոշակի ցանկ, այդ հարցերից կարևորներին կտրվեն պատասխաններ։ Ներկայումս Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունում գործում է սերունդների համերաշխության սկզբունքի վրա հիմնված պետական կենսաթոշակային համակարգ, որի էությունը կայանում է նրանում, որ ներկայիս սոցիալական ապահովության վճարներ կատարողները ֆինանսավորում են ներկայիս կենսաթոշակառուների կենսաթոշակները։ Վարձու աշխատողների, գործատուների և անհատ ձեռնարկատերի կատարած սոցիալական ապահովության պարտադիր վճարներն ուղղում են պետական բյուջե, և այնուհետև օգտագործվում ներկա կենսաթոշակառուներին կենսաթոշակներ վճարելը։ Սակայն հավաքագրված սոցիալական վճարները բավարար չեն կենսաթոշակների վճարումն ապահովելու նպատակով, և այդ իսկ պատճառով պետական բյուջեի ընդհանուր եկամուտներից կենսաթոշակների վճարման նպատակով կատարվում են լրացուցիչ հատկացումներ։ Պետական կենսաթոշակային համակարգում ընդունված է անվանել Բաշխողական կենսաթոշակային համակարգ։ Բաշխողական կենսաթոշակային համակարգն ունի 2 բաղադրիչ՝ սոցիալական և աշխատանքային։ Աշխատանքային բաղադրիչից տրամադրվում են կենսաթոշակների հետևյալ տեսակներ՝ տարիքային, արտոնյալ պայմաններով, երկարամյա ծառայության, հաշմանդամության, գերագրողին կորցնելու, մասնակի, իսկ սոցիալական բաղադրիչից ծերության, հաշմանդամության և գերագրողին կորցնելու։ Պարզաբանելու համար նշենք, որ աշխատանքային կենսաթոշակները տրամադրվում են անհրաժեշտ աշխատանքային ստաժի առկայության դեպքում, իսկ սոցիալականը անհրաժեշտ ստաժի տարիներ չունենալու դեպքում։ Բաշխողական կենսաթոշակային համակարգի սոցիալական և աշխատանքային բաղադրիչները կշարունակեն գործել նաև նոր բարեփոխված կենսաթոշակային համակարգում։ Երկրորդ կարևոր պարզաբանումը ուղղված է հետևյալ հարցին. ինչպիսին է լինելու կենսաթոշակային համակարգը Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունում բարեփոխումներից հետո։ Իրականացվող կենսաթոշակային բարեփոխումների արդյունքում Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունում գործելու է բազմաստիճան կենսաթոշակային համակարգ։ Բազմաստիճան կենսաթոշակային համակարգի արցախյան մոդելը խարսխված է լինելու գործող բաշխողական համակարգի վրա, որոնց ըստ էությամբ լրացվել է 2 նոր պարտադիր և կամավոր կուտակային բաղադրիչներով, այն բաղկացած է լինելու հետևյալ 4 բաղադրիչներից։ 0 բաղադրիչ՝ սոցիալական կենսաթոշակ։ Նշված բաղադրիչը սոցիալական կենսաթոշակներ կտրամադրի այն անձանց, ովքեր բոլորը 65 տարեկանը և ունեն մինչև 10 տարվա աշխատանքային ստաժ։ Այս բաղադրիչի նպատակն է կանխել աղքատությունը կենսաթոշակային տարիքի ժամանակ։ Առաջին բաղադրիչը դա աշխատանքային կենսաթոշակն է, այն կշարունակի տրամադրել աշխատանքային կենսաթոշակներ ներկա կենսաթոշակառուներին, ինչպես նաև այն կենսաթոշակառուներին, ովքեր 2014 թվականին հունվարի 1-ի դրությամբ բոլորած կլինեն 40 տարեկանը։ Պարտադիր կուտակային բաղադրիչի պարտադիր մասնակիցներին այս բաղադրիչից կտրամադրվի միայն բազային կենսաթոշակ։ Այս բաղադրիչը կենսաթոշակ կտրամադրի այն անձանց, ովքեր ունեն 10 տարուց ավելի աշխատանքային ստաժ։ Երկրորդ բաղադրիչ՝ պարտադիր կուտակային կենսաթոշակ, այն կտրամադրի պարտադիր կուտակային բաղադրիչ կուտակային կենսաթոշակ 1974 թվականի հունվարի 1-ի և դրանից հետո ծնված անձանց, այսպես կոչված պարտադիր կուտակային բաղադրիչի մասնակիցներ 16-ից 40 տարեկաններ, ինչպես նաև 40-ից բարձր տարիքի անձանց, ովքեր կամավոր միացել են պարտադիր կուտակային բաղադրիչին և կատարել են պարտադիր կուտակումներ։ Երրորդ բաղադրիչը դա կամավոր կուտակային բաղադրիչն է, այն կտրամադրի կամավոր կուտակային կենսաթոշակ առանց տարիքային սահմանափակման այն անձանց, ովքեր կմիանան կամավոր կուտակային բաղադրիչին։
այս ոլորտի իրազեկման աշխատանքները մեր կողմից պարբերական են լինելու։ Այժմ ձեր ուշադրության ենք ներկայացնում Հայաստանի Հանրապետության կենտրոնական բանկի կողմից ստեղծված և Արցախի հանրային հեռուստատեսության կողմից օգտագործվելու թույլտվությամբ մեր ծրագրին տրամադրված տեսահոլովակները, որոնք մեծ ինֆորմացիա են պարունակում կենսաթոշակային նոր համակարգի մասին։ Իսկ ես ասում եմ առայժմ կհանդիպենք։ Սա մեր հերոսն է, որն աշխատում է ապրելու համար և ապրում վաստակածը լիարժեք վայելելու երազանքով։ Հայաստանը բաշխողական կենսաթոշակային համակարգից անցնում է բազմաստիճան կուտակային կենսաթոշակային համակարգի։ 2014 թվականի հունվարի 1-ից գործելու է պարտադիր կուտակային կենսաթոշակային բաղադրիչը։ Ի՞նչ նոր կենսաթոշակ։ Յուրաքանչյուր նորույթ հույզերի փոթորիկ է առաջացնում։ Հերոսի մտքում բնակվող իրատեսը ու հորետեսը սկսում են իրենց հավերժական անհաշտ պայքարը։ Վերջապես, բրավո, սախարձել ուծեցին, թոշակներ դեր մնացել։ Չի հասկացա, թոշակ էլ չի լինելու։ Հակառակը, դեռ ևս մեկ բաղադրիչ է ավելանում, որ ապագա թոշակարուն արժանապատիվ ապրի։ Էդ ի՞նչ բաղադրիչներ են։ Աչքիս մագազին ենք նայելու, 3D։ Հիմա բոլորը 65 տարեկանից սկսած ստանում են հիմնական կենսաթոշակ, որ զրո բաղադրիչն է, 63 տարեկանից ստանում են տարիքային աշխատանքային կենսաթոշակ, որ առաջին բաղադրիչն է։ Պաստորեն, այդ զրո ու առաջին բաղադրիչը դա այն թոշակն է, որ հիմա ստանում են։ Այո, իսկ 2014 թվականի հունվարի 1-ից դրան գումարվում է նաև կուտակային երկրորդ բաղադրիչը, որին պարտադիր մասնակցելու են 1974 թվականի հունվարի 1-ին և դրանից հետո ծնված բոլոր աշխատողները։ Տեսար, մի օր շուտ ծնվեիր, սրանից պրծնելու ես։ Բախտ ունես։ Բախտավոր աստղի տակ ես ծնվել։ Լսի, այդ որ տենց մեծ-մեծ խոսում ես, այդ փողերն ո՞վ ա տալու, հա՞։ Իսկականից ո՞վ ա տալու։ Հիմնական և աշխատանքային թոշակները շարունակվելու են վճարվել պետական բյուջեից։ Հա, բա հետո մարդիկ աշխատավարձից կենսաթոշակային հաշվի վրա դրամ են կուտակել։ Կենսաթոշակային տարիքի հասնելուց հետո նրանք կարող են իրենց հաշվի վրա եղած փողը ստանալ կենսաթոշակի որևէ տեսակով, գումարած զրո և առաջին բաղադրիչի կենսաթոշակը։ Մեռնեմ, թե չգիտեի։ Տեսա՞ր, որ ասում էի դու ես տալու։ Ո՞նց թե, ինձ դա 100 տարի պետք չի։ Դու ի՞նչ պիտի անես, չլսեցի՞ր, պարտադիր։ Հա՞, ասեմ աշխատավարձը սպախվանից սևով տանու, ոչ մի բան չեմ կուտակի։ Սևով, բրավ, դու հանճարս, ով այն խելք, դու մեծ խելք, տարի խող։ Դու քանի գլխանի ես, որ խաղեր խաղաս իմ ներկայի ու քո ապագայի հետ, հա՞։ Այդ դու ով եք։ Քո ապագան եմ, ես դու եմ 30 տարի հետո։ Սևում աշխատավարձ ստանալու այդ տխմար որոշման այդ պատճառով դառնալու եմ այսպես։ Պաստորեն, ես այսօրն եմ ընկնելու, բա որ ասում եմ, ստվերից դուրս արի, լուսավոր ապրիր։